Ինչպե՞ս եք պատրաստվում Ամանորին և արդյոք արե՞լ եք Ամանորի գնումները։ Ամանորին սովորականի նման հնարավորության սահմաններում մի կերպ հարմարեցնում ենք, էլի, բայց չենք դժգոհի, որովհետև հետո էլ չի կարելի դժգոհել։ Կիլո մանդալին է մենակ առել։ Ասենք մենք մեր բանը ուժերի բան տակ մի քիչ կատարել ենք էլի մեր։ Չէ, իհարկե չեմ արել, չեմ էլ պատրաստվում անել հնարավորությունների սահմանում։ Չենք կարող։ Առևտո՞ւրը։ Չէ։ Ոչ, ոչ մի բան էլ չեմ արել։ Ոչ մի բան չեմ արել, չեմ էլ անելու։ Որոշակի չափով պատրաստվել եմ, քանի որ ունեմ չորս թոռնիկներ, չեմ կարող ես անտեսել Ամանորը, որը իրենց անշուշտ ուրախություն կբերի։ Բերել ենք էլի, ինչքան հնարավոր է, որը բեր այսա, որը նաղդ, կենենք էլի, յոլա կտանի։ Գնումներ չեմ արել, մի քիչ կաթ եմ նոր վերցրել, թոշակառու կին եմ, մի քիչ ուրախ տարին ուրախ կուզեմ ընդունել։ Ну, արել եմ, բայց ոչ լիարժեք, ոչ ճոխ, կարող որ իմ երեխես ուրախանա։ Ես ինչ կենեմ, իմ երեխուս համար կենեմ։ Ո մտնողս էլ խոսքի հալալ է, խոսքի դու քո երեխուդ համար սկան բանա կենես։ Իմ երեխես է կարևոր, իմ երեխես ուրախանա, թե չէ ինձ ինչ, մենք մեծ ենք։ Մեր տունը ինչ են ուտելու, մենք կուրախանանք։ Որ խոսքի, այսօր վարը, այսօր ես ուտելու բանը, սոված չենք, ծարավ չենք։